Դեռ շատ բան կփոխվի քո կյանքում։ Այս աշխարհում ոչինչ հավերժ չէ։ Ամեն ինչ անցողիկ է, դու էլ, ես էլ։ Դեռ շատ անգամներ երջանիկ կլինես, նաև կտխրես, լաց կլինես։ Դա էլ է անցողիկ։ Ամենաշատը կապշես մտերիմ մարդկանց հարվածներից, ցավիդ հանդեպ անտարբերությունից, կեղծիքից։ Մի մեղադրիր, ամեն ոք իր աշխարհն ունի։ Շփվիր քոնոնց հետ, քո դաշտի մարդկանց, ովքեր հետդ սրտի արժեքներ կարող են կիսել։ Դու բոլորի համար չես կարող լավը լինել ու պետք էլ չէ։ Կյանքդ մի վատնիր լավը երևալու համար։ Եղիր ոնց կաս, ով զգում է քեզ, քո հոգին, ներաշխարհդ, կհարգի ու կսիրի քեզ, կլինի կողքիդ։ Այսօր աշխարհը լի է ուսուցիչներով։ Բոլորն ասում են՝ ներիր, սիրիր բոլորին։ Բայց բոլորին չես կարող սիրել։ Մի էլ ատիր։ Սերը չեն սարքում, չեն ուսուցանում։ Մարդու ներքին որակից է գալիս սիրելու ունակությունը։ Բարությունն էլ հոգու որակ է։ Ինչքան էլ քարոզ կարդաս, մարդու սիրտը պիտի բարի լինի։ Այսօր ամեն ինչը վաճառվում է, սերն էլ, համբույրն էլ, ամենաանգին բաները։ Մարդիկ գին են սահմանում, գնում ու վաճառում։ Բայց կա մի բան, որն անգին է, մարդու սիրտն է, Աստծո տունը։ Ինչ էլ գնես ու վաճառես, նա միշտ ճիշտ է ու մաքուր է ու չի խաբում։ Պարզապես հաճախ չես ուզում լսել նրա ձայնը։ Լսիր, վերադարձիր դեպի քեզ։